Բարևձեզ և բարի գալուստ Տալանջուրինգի անվան ծրագրավորման փիլիսոփայության դպրոց։ Ես Բահրամ Մարտիրոսյանն եմ, ինձ ներկայացնում եմ որպես ծրագրավորող փիլիսոփա, որքան էլ որ հասկանալի դեն չի, հիմնականում մարդու դա չն ընկալում, հա, ինչ է դա նշանակում, փորձեմ մի քիչ այսօր նաև այդ մասին խոսել, բայց առաջին հարցերը, որոնք կարևորում եմ, որոնք պետք է ներկայացվեն, դա հետևյալն է, թե ի վերջո ով է այդ Ալան Թյուրինգը, ինչու ենք, հա, մենք իր անունը օգտագործում։ Ուրեմն Ալան Թյուրինգը գիտնական է եղել, նա ապրել է 20-րդ դարի առաջին կեսին, ոլորտները, որոնցով զբաղվել են, ներառում են մաթեմատիկա, տրամաբանություն, կիբեռնետիկա, ծրագրավորում, փիլիսոփայություն, կրիպտոանալիտիկա եւ ասեմ, որ սրանով չեն սահմանափակվում, նա նույնիսկ կենսաբանությամբ է զբաղվել եւ ելի որոշ բնագավառներով։ Ցավոք նա միայն առաջի կեսում է ապրել, 20-րդ դարի, ինչի ընթացքում իհարկե շատ մեծ բաներ է արել, բայց եթե ելի ապրել, երևի ավելի շատ բաներ կաներ։ Նա ճանաչվել է 20-րդ դարի խոշորագույն բրիտանացի գիտնական, նույնիսկ եթե չեմ սխալվում, 50 ֆունտանոց թղթադրամի վրա նրա պատկերն են պլանավորում տեղադրել, անցած տարի ճանաչվել, թե նույնիսկ բոլոր ժամանակների, հաստատ չեմ հիշում, բայց լավագույն բրիտանացի գիտնական է ճանաչվել խոշորագույն։ Նա հանդիսանում է 2-րդ համաշխարհային պատերազմի հերոս ոչ բան իմաստով, հա, նա չի ունեցել սիմվոլական որևէ կոչում կարծում եմ, բայց նա հանդիսանում է մի մեքենայի հեղինակ, որի շնորհիվ մեր այդ ուժերը կարողացան տանել փաստացի այդ հաղթանակը պատերազմում, խոսքը գնում է Enigma մեքենայի վերծանող մեքենայական դեկոդեր, մեքենայի ստեղծման մասին, որը թույլ էր տալիս վերծանել եւ տեղյակ լինել թշնամու պլաններին, հա, ինչը կարուսել լուրջ առավելություն, եւ շատ կարեւոր է, որ դա մեքենա էր, այսինքն ձեռքով հնարավոր չէր էֆեկտիվ ժամանակում այդպիսի մեծ, այսինքն բարդ ալգորիթմով անել դեկոդինգը։ Ուրեմն պատերազմից հետո Թյուրինգը զբաղվել է ԵՀՄ-ներով եւ նա փաստացի հանդիսանում է առաջին էլեկտրոնային հաշվիչ մեքենայի հեղինակը։ Խոսքը գնում է էլեկտրոնային հաշվիչ մեքենայի մասին, լավ, էլեկտրոնային չի եղել ինչ այդ։ Նա նաեւ բացի բուն էլեկտրոնային հաշվիչ մեքենայից հանդիսանում է Թյուրինգի մեքենա կոչվածի հեղինակը, դա մի տեսական սարք է, ասենք աբստրակտ սարք, որը փաստացի հանդիսանում է ժամանակակից ԵՀՄ-ի, այսպես ասած, իդեալականացված մոդել, երբ կա անվերջի շողություն, կա գլխիկ, որը կարողանում է տեղաշարժվել այդ անվերջի շողության բջիջներով եւ յուրաքանչյուր բջիջ կարողանում է կարդալ, կարելի է նրան ծրագրավորել եւ կախված նրանից, թե ինչ է կարդացել և ինչ վիճակում էր այդ պահին, կարող է ինչ-որ անցումներ կատարել և ինչ-որ բաներ գրել։ Շատ պարզեցված է, ինչ-որ քայլերի հաջորդականությունով սարք, որը հնարավոր չի սարքել, հա, անվերջանային շողությունը, բայց ամեն դեպքում, եթե խորանանք, ապա ինչ-որ իմաստով մեր համակարգիչները մոտավորապես այդպիսի մի բան էլ անում են, և իրականում Թյուրինգի մեքենան այնքան հիմնավոր ու կարևոր դեր ունի ընդհանուր ԵՀՄ-ների աշխարհում, որ ըստ Թյուրինգի հաշվարկելիություն, կարող է ասած մենք այդպիսի տերմին հաշվարկելիս Թյուրինգի, դա փաստացի հենց այն ամենն է, ինչը որ հաշվարկելի է ժամանակակից համակարգիչների համար, այսինքն ըստ Թյուրինգի մեքենայի հաշվարկելի եւ ժամանակակից աշխարհում հաշվարկելի գաղափարները դրանք հենց նույնն են։ Թյուրինգը հանդիսանում է առաջին ծրագրավորողը։ Իհարկե կա կարծիք, որ առաջին ծրագրավորողը Բայրոնի աղջիկն էր, Ադան, իհարկե նրան չեն կարող անտեսել, նայել է, այն ինչ որ ճակով զբաղվել ծրագրավորմամբ, բայց եթե անկես լինենք, այն մեքենան, որի վրա նա ծրագրավորում էր, եւ այն մեթոդները, որով նա ծրագրավորում էր, ոչ մի կապ չունեն գրեթե այն ամենի հետ, ինչ մենք այսօր անվանում ենք ծրագրավորում։ Նախ դա էլեկտրոնային մեքենա չէր, և երկրորդ նա ավելի շատ մաթեմատիկական հաշվարկներով էր զբաղված,
Ասենք ես նա շատ մանրամասն չեմ դիապետում ինֆորմացիային, բայց իմ չափման համակարգում, այսինքն ժամանակակից ծրագրավորման աշխարհում, հա, հասկացի, հենց Թյուրինգի հանդիսանում առաջին ծրագրավորողը։ Նա հիմնադրել է ժամանակակից ծրագրավորման մեջ օգտագործվող շատ տերմիններ, օրինակ անչիստեկը, նաև օրինել այդ հաշվարկի տարբեր համակարգերը, նա ինքը կարծեմ 32-ական համակարգում էր մտածում եւ իր հաշվարկներն ընդհանրապես այդ համակարգում էր անում, ինչը երևի նրա ուղղակի կապոցվածքից էր բխում։ Նա նաեւ որքան էլ զավեշտանի հենց չի, բայց 20-րդ դարի առաջի կեսին արդեն մտահոգվել է արհեստական բանականության հարցերով, նա փաստացի ինչ որ իմաստով ձևակերպել է, սահմանել է արհեստական բանականության գաղափարը, նույնիսկ հետագայում տվել է այդ տարանջատման մեխանիզմ դրա համար։ Եվ ևս մի կարևոր բան, հանդիսանալով փիլիսոփա ևս, նա եղել է առաջին ծրագրավորող փիլիսոփան, այսինքն ուրիշ ծրագրավորողներ չկային էլ այն ժամանակ, հա, բայց ինքը ամեն դեպքում արդեն սկսել է անհանգստանալ ինչ-որ մետա հարցերով, օրինակ այնպիսի հարցերով, թե ենթադրենք կարգ ու կանոնի հարցը ոնց պետք է լինի ապագայում, որովհետև նա հասկացել է, որ այն ամեն ինչ ինքը հիմա անում է, կարող է բերել անկառավարելի ինչ-որ մարդկանց բազմության, ինչպիսիք այսօր ծրագրավորողներն են, և ոչ ոք չի հասկանում, թե նրանք ինչ են անում, և դժվար է վերահսկել այդ ամեն ինչը, և դեռևս 40-ական թվականներին արդեն սկսել էր մտածել այդ մասին, ու մարդիկ նրա կոչը լսելով, այնպես մոտավորապես 2000 թվականի կողմերը, որ ունեցին Scrum, այսինքն Agile մեթոդոլոգիան, Scrum-ը, որոնք թույլ են տալիս ծրագրավորողներին ինչ-որ իմաստով ինքնակազմակերպվել և նրանց գործունեությունը դարձնել ավելի տեսանելի, հասանելի։ Հասկանում եմ, որ այս ամեն ինչը մի տեսակ հին է հնչում, հա, 1940-ական թվականները մի տեսակ ինչ կապ ունեն մեզ հետ, բայց ցանկացած բան ակունքներից է, ոնց որ պետք հասկանալ, և ծրագրավորման մեջ ակունքները դրանք ԵՀՄ-ն չեն, հա, այսինքն ԵՀՄ-ն դա ոնց որ ավելի շատ սարքերի աշխարհի ակունքներն է, եթե ես հիմա խոսեի, թե ոնց են սարքերը առաջին CPU-ն կամ հիշասարքերը ինչ տեսք ունեին 40-ական թվականներին, ապա երևի թե ես խոսում էի hardware-ի հետ կապված ինչ-որ դասընթացի ներածական մասը, հա, պատմում էի ներածությունը, բայց մենք ծրագրավորողներով ոնց որ ավելի շատ արժևորում ենք այն ամենի, ինչ որ ծրագրավորմանն է վերաբերվում, քան թե սարքերին, որովհետև սարքերը անընդհատ փոփոխվում են, բայց ինչպես հասկանում ենք, ծրագրավորման սկզբունքները մի տեսակ ոնց որ ենք անել չեն փոփոխվում։ Ահա, շատ լավ, ուրեմն Թյուրինգի մասին նաև արժի ավելացնել հետեւյալը, այն ժառանգությունը, որ այսօր աշխարհում կա, կապված նրա հետ։ Առաջի կարևոր բաներից մեկը դա Թյուրինգի մեքենան է, որը իր արժեքով, մինչև հիմա Թյուրինգի մեքենան հանդիսանում է այդ բանը, այդ կենտրոնում են ամեն ինչի, ինչը կոչվում է հաշվարկելի, էֆեկտիվ հաշվարկվող ցանկացած բանի վերջո, գալիս է Թյուրինգի մեքենայով, այսինքն ապացուցվում է Թյուրինգի մեքենայի միջոցով։ Հայտնի է Թյուրինգի թեստը, որի միջոցով նա առաջարկ, այսինքն թեստի միջոցով կարելի է ստուգել, տարանջատել ինչ-որ իմաստով մարդուն արհեստական բանականությունից։ Այսինքն թեստի իմաստը հետևյալն է, որ եթե դու եթե իրոք արհեստական բանականությունը լինի բանական, հա, այսպես ասած, ապա դու այլևս այդ թեստի արդյունքում չեք կարողանա տարբերել մարդու այդ գործունեությունը թե արհեստական բանականությունը։ Կա Թյուրինգի մրցանակ, ուրեմն դա համակարգչային աշխարհում ամենահայտնի մրցանակը բաշխություններից է, և ձեր իմացած բոլոր հայտնի ծրագրավորողները, այսինքն ոչ թե ծրագրավորող, այլ ծրագրավորման բնագավառում լուրջ գործ արած մարդիկ, ովքեր ապրել են 20-րդ դարի եսից այս կողմ, հա, երևի 60-ական և 70-ական թվականներից այս կողմ, այդ մրցանակի դափնեկիրներ են հանդիսանում, ինչը կարծում եմ խոսում է երկկողմանի, հա, մի կողմից մրցանակի կարևորության, մյուս կողմից մարդկանց ներդրման մասին։ Կա Թյուրինգի թյորեմ, կա ամբողջականություն, այսինքն Թյուրինգ Completeness կոչվածը, որը խոսում է այն մասին, որ արդյոք ցանկացած գործողություն կարելի է անել, թե ոչ տրված գործողությունների բազմությամբ, այսինքն սուպերպոզիցիայով, հա, մեկ մյուսի մեջ տեղադրելով կամ ինչ-որ այլ ձևերով ցանկացած ընդվորում, եթե մատ տրամաբանություն ուսումնասիրեք, կտեսնեք, որ օրինակ երկու կամ ամենաշատը երեք գործողությամբ կարելի է ցանկացած
բան հաշվարկել դա միած շատ հետա քիր աշխարհ է որ պիտան իհարկե այնտեղ քիչ ճանապարհորդել կա միկրոճարտարապետություն որը էլի Թյուրինգի անունով է դա Nvidia-ի GPU-ներին է վերաբերում որ GPU-ներ կան որոնց այս ճարտարապետությունը կոչվում է Թյուրինգ կա Թյուրինգի ապացույց նա ինչ որ մեկ այլ եղանակով կարծեմ օգտագործելով այս Թյուրինգի մեքենաները ապացուցել է Գյոդելի հայտնի թեորեմը չնայած մի փոքր այլ ինտերպրետացիա է դրան տվել միտքային է որ հնարավոր չէ կամայական պնդման համար ասել արդյոք այդ պնդումը կարելի է արտածել տվյալ տեսության մեջ թե ոչ մոտավորապես այդպիսի մի թեորեմ որը ասենք ինչ կապ ունի ծրագրավորման հետ բայց ունի Եվ ի վերջո սենց գալով հասնում ենք Թյուրինգի անվան դպրոցին։ Ուրեմն ես եմ այդ անունը ընտրել, Ալան Թյուրինգի անվան ծրագրավորման փիլիսոփայության դպրոց, շատ երկար մի անուն, հա, վախենալու շատ մարդկանց համար, բայց հատուկ է այսպես ընտրված անունը, նախ ինքը պետք է երկար լինի, թե չէ այդպես կարճ անունները մի տեսակ լուրջ չեն հնչում։ Լուրջ երկար անուն ու պետք է վախենալու լինի, որպեսզի ոնց որ մարդիկ, ովքեր լուրջ են մոտենում ես ամեն ինչին, ոնց որ օպիտի թե ասեմ, չծախսեն, հա, չվատնեն մեր դպրոցի ռեսուրսները դասախոսների ժամանակ մասնավորապես։ Ուրեմն դպրոցը միտված է տալ հիմնարար գիտելիք։ Լավ, ուրեմն դա ամենաառաջնային կարևոր բանն է։ Այդ պատճառով մեր դպրոցի դասընթացների ցանկում չեք գտնի ոչ JavaScript-ի, ոչ Python-ի, ոչ C# անգամ, հա, նույնիսկ եթե C# դասընթաց լինի, ապա դա կլինի .NET ծրագրավորման, այլ ոչ թե C#-ի, այսինքն այդ միշտ ցանկացած հարցում խորքը պետք է նայել։ Ես գտնում եմ, որ այն ինչ որ մենք անում ենք մեր դպրոցում, միտված է հենց լավ ծրագրավորով պատրաստելուն, այսինքն այդ դասընթացները եւ մատուցման մոտեցումները հենց դրան են տանելու, որ այն մարդիկ, ովքեր անցնում են մեր դպրոցով, վերջո բռնեն այդ ուղին, հա, դառնալ լավ ծրագրավորող, իսկ թե ինչ է նշանակում լավ ծրագրավորող, մենք այդ մասին ունենք առանձին podcast էպիզոդներից մեկը, նվիրված է հենց դրան, լավ ծրագրավորողի հատկությունները, եթե չեմ սխալվում։ Ուրեմն դպրոցում առանձին տեղ է հատկացված հենց բուն ծրագրավորման փիլիսոփայությանը, դա մի տեսակ իմ անձնական պատասխանատվության տակ է, քանի որ ես եմ դրանով զբաղվում, ինչու՞ իմ ուղին է դա։ Փորձել գտնել ամեն ինչի պատճառները, հիմքերը, հա, ինչ որտեղից է գալիս, ինչու է ինչ որ բան այսպես, այլ ոչ այնպես, փիլիսոփայական հարցեր, հա, որոնց մարդիկ հիմնականում բանտեղ չեն դնում, որովհետև դա այսպես է, ուրեմն Այսինքն եթե բոլորը այսպես են անում ու ստացվում է, ուրեմն ես էլ անեմ, չխորանամ, թե ինչու այսպես, գործ չունեմ, հա, կամ ինչ որ այդպեսի բաներ, այնպես բաներ չկան, այսինքն ցանկացած հարց պետք է այնքան խորը պարզաբանվի ուսումնասիրվի, մինչև գանք հասնենք hardware-ի։ Լավ, hardware-ից են կողմ արդեն hardware-ի վերին սահմանից ներքև իմաց չունի մտնելը, որովհետև դա արդեն մեր աշխարհը չի։ Ծրագրավորման աշխարհը չի։ Ուրեմն պետք է քննենք ամեն ինչի հիմքերը, եւ ինչն է կարևոր, ուրեմն դասընթացներ կան, որոնք միգուցե ունեն բավականին տեսական անուն կամ տեսք։ Այն ենթադրենք նույն օպերացիոն համակարգերը, օպերացիոն համակարգեր, ասելով մարդիկ չեն հասկանում օպերացիոն համակարգերի մշակման դասընթաց։ Դա հասկանում են դասընթաց, որի ընթացքում պատմվում է թերևս տեսական կուրս օպերացիոն համակարգերի մասին։ Բայց այդ նույն տեսական կուրսը, այսպես ասած, կարելի է այնպես մատուցել, որպեսզի մարդ անցնելով այդ դասընթացի միջով փոխի իր վերաբերմունքը այն ամենին, ինչ տեղի ունեն համակարգի մեջ, երբ ինքը ծրագրավորում է, որովհետև ի վերջո ծրագրավորում ենք օպերացիոն համակարգի օգնությամբ, հա, նրա տրամադրած գործիքներով։ Եվ այդ գիտելիքը, որը ձեռք եք բերում այդ խորը մասերը պատկերացնելու պատճառով, էապես ազդում է ծրագրավորողի մտածողության վրա եւ արդյունքում նա միգուցե ինչ որ իմաստով անկախ իրենից լավ սկսում է այնպես ծրագրավորել, որպեսզի այդ ներսի ռեսուրսները ավելի էֆեկտիվ օգտագործի եւ իզուտեղը չծավսի։ Ուրեմն դպրոցում կա դասընթացների այսպիսի մի բազմություն եւ սա ամբողջը չէ։ Օպերացիոն համակարգեր, ցանցային ծրագրավորման հիմունքներ, վեբ ծրագրավորման հիմունքներ, ՀՄ ճարտարապետություն, տվյալների հենքերը հայերեն բառն են, բայց հիմնական մասը տվյալների բազաներ, հա, ոչ թե database
ցան մասին է տվյալագիտության ալգորիթմերը տվյալների կառուցվածքներ ցիկլիկ ծրագրավորում POSIX միջավայրում օրինակ նայեք այստեղ ծրագրավորման լեզվի անուն կագրված բայց սա էլ պարզապես ցիկլիկ ծրագրավորման դասընթաց չէ որովհետև այն ուսանողները որոնք անցել են այս դասընթացի միջով կարող են փաստել որ ես իրանք ցիկլիկ չէ ես սովորածն փաստացի այսինքն ինչպես գրեմ ցիկլիկ ծրագիր մի տեսակ դա իրանք ընդունեն ոչ որ կարողանային անել ես ավելի շատ ուրիշ բաների վրա եմ ցածում դարձնում մասնավորապես այս POSIX միջավայրի այն եւ այլ UI UX դիզայնի դասընթաց որը մի գուցե ծրագրավորման հետ այնս մակերեսային եթե նայեք կապ չունի բայց ի վերջո իմ կարծիքով ցանկացած ծրագրավորը պետք է կարողանա հասկանալ այդ ամեն ինչը ոնց է մատուցվում ոնց է հասնում վերջնական օգտագործողին այսինքն հասնում եթե չէ եւ եթե հասնում է ապա ինչ տեսքով հակառակ դեպքում անիմաստ է ինչ որ ծրագիրը մշակել եթե օգտագործողի համար այն հարմարավետ կոնե հարմարավետ չի լինելու եթե չասենք որ ուզելու է իրոք չորլոշ հատիներ Մենք նաև ունեցել ենք այսպիսի մի դասախոսություն, դասընթաց բացահայտենք ՏՏ ոլորտը, որը HR մասնագիտության կողմից տեսակետից է, ոնց որ հայ ազգեր դեպի մեր ոլորտը։ Ուրեմն սանով չենք համանախակում, իրականում պլանավորվում են նոր դասընթացներ ավելացնել, մեկը մյուսից ավելի վախենալու եւ ստեղ ամեն ինչ չի որ նշված է, օրինակ բլոկչեյնի եւ կրիպտոգրաֆիայի դասընթացը ենք ունեցել ընթացքում։ Եվ ուսանողներից փորձում եմ անցած արձագանքի հետադարձ կապի միջոցով հասկանալ թե ինչն է վատ եւ ինչը կարելի է ավելի լավացնել հաշվի առնելով գնում ենք առաջ։ Ուրեմն ես Վահրամ Մարտիրոսյանս, Համցանուն դպրոցի հիմնադիր տնօրենը, ինչպես նաեւ դասախոս եմ, մի քանի հավերժություններ ինձ եմ դասավանդում, իհարկե բայց ոչ բոլորը։ 84 թվականին եմ ծնվել, մագիստրոսական աստիճանը ստացել եմ ԵՊՀ-ում, ինֆորմատիկայի իրավական մասնագիտության ֆակուլտետում, այնուհետև ստավոնական համալսարանում եմ շարունակել, սկրանտուրան ընդեղ եմ անցել, պաշտպանել եմ բանով հաշվողական մաթեմատիկա մասնագիտացմամբ։ Ամուսնացած եմ, ունեմ 4 երեխա, որպես ծրագրավորող աշխատում եմ 2003 թվականից, արդեն 17 տարի աշխատում եմ։ 2007 թվականից զուգահեռ նաև դասավանդում եմ եւ այնպես է ստացվում որ այդ բոլոր աշխատանքները երբ որ ցենց իրար կոպ դասավորում ենք այսինքն ոչ թե զուգահեռ այլ փորձենք ցենց բաշխել հա ժամանակի մեջ ստացվում է որ 30-40 տարվա աշխատանքային փորձում եմ ինչը շատ տխուր է ուրեմն 2007 թվականից նաև զբաղվում եմ հենց փիլիսոփայությամբ ասպիրանտուրայում զբաղվել եմ գիտության փիլիսոփայությամբ եւ ինչն է հետաքրքիր որ անցնում էինք ոնց որ ընդհանուր բաներ, հա, գիտության փիլիսոփայության, հետո արդեն առանցին ուղղություններով մաթեմատիկայի փիլիսոփայություն կամ բնագիտական կամ ընդհանուր բանասերների համար առանցին փիլիսոփայություններ էին, բայց չկար ծրագրավորման փիլիսոփայությունը, որտեղ ոնց որ մեջս էլ հարցը մնացել էր, ոնց, բայց ծրագրավորման փիլիսոփայությունը որն է, ու ստացվեց, որ ես ի վերջո գտա, դա, ու 2018 թվականից արդեն զբաղվում եմ այդ հարցով ավելի ակտիվ իսկ 18 թվականից ոչ նա մինն է որպես ավելի համակարգված զբաղվում եմ այլ ոչ թե պարզապես որպես հոբի։ Շատ լավ։ Ուրեմն դրոց ունի կայք, եթե հանկարծ ինչ որ մարդիկ դեռes մասին չգիտեն, կարող եք այնտեղ գտնել ավելյալ ամեն ինչ, մասնավորապես ոդքասթը այնտեղ կա ամբողջությամբ եւ տեքստային եւ ձայնային տարբերակով կան հոդվածներ բավականին մեծ քանակությամբ հետաքրքիր հոդվածներ այն մասին թե ինչ է նշանակում լինել ծրագրավորող իմ հեղինակած հոդվածներն են հիմնական ունենք դասընթացների նկարագրություններ եւ տեսագրություններ եւս շատ կարեւոր մի բան եւ ընդհանրապես ինֆորմացիա մեր փոքրիկ ոչնչության մասին եւս